Կարող եք ներկայացնել տվյալներ, թե այս տարի քանի մարդ, քանի հոգի չի կարողացել մեկնել արտագնա աշխատանքի հենց այդ արգելքների պատճառով։ Նախ արտագնա աշխատանքը, թե ինչ պատճառներ, դժվար է ասել, կարևորը որ այստեղ ի՞նչն է արգելքի պատճառը, որ իրանք օրեզրություն են խախտել։ 32000 անց կա, 32000 անց կա, որոնց այդ արգելանքը տարածվում է, որոնք հայտնվել են այդ սև ցուցակներում։ Դրանց մեջ մեծ մասը աշխատանքային միգրանտներ են, բայց բացի աշխատանքային միգրանտներից այլ կատեգորի անձինք կան։ Ինչպես գիտենք, այս տարի հունվարի տվյալներով մասնավոր տրանսֆերները նվազել են։ Ու հիմնականում Ռուսաստանից եկող տրանսֆերները բնականաբար ուղղակի փորձենք հասկանալ այդ աշխատանքային միգրանտները, որոնք մեկնում են այնտեղ, ստեղծում են արժեք եւ այդ արժեքից ուղարկում են նաեւ Հայաստան, որը ձեռում է տրանսֆերները։ Արդյոք ինչ պատճառներով են նվազել, դուք ուսումնասիրում եք դա։ Նրանց աշխատանքային պայմանները մոտրապես ինչքան փող են աշխատում, ինչ պայմաններում են աշխատում, նրանց իրավունքները ինչպես են պաշտպանվում այնտեղ։ Միան կամից այնքան մի հարցի մեջ այնքան տարողունակ բաներ եք ասում, դրանց ան մեկ առանձին ուսումնասիրել։ Դրանք այդ բոլորը նմանատիպ հարցերի վիճակագրական տեղեկություններ չեն, նրանց աշխատանքային պայմանները, ինչքան են վաստակում, ինչքան ուղարկեցին, ինչ ճանապարհներով ուղարկեցին, ինչ ծավալներով։ Այդ հարցերի որպես կանոն անդրադառնում են պարբերաբար իրականացվող հետազոտությունների միջոցով։ Հետազոտությունն էլ հիմնականում հարցումների ճանապարհով, սոցիոլոգիայի որպես առարկա գիտություն։ Դատեղից ենք մենք տեղեկություններ վերցնում եւ իհարկե մտածել, որ պետք է ամեն օր, ամեն ամիս այդպես հետազոտություններ կլինեն, դա իհարկե այդքան իրատեսական չէ։ Լծակ ունեք ազդելու, ասենք, իր աշխատանքային իրավունքների թեկուզ պաշտպանության մեր երկրի քաղաքացիներին։ Մեր լծակը առաջինը մարդկանց իրազեկել, որ որտեղ որ լինում եք, այդ երկրի կարգը եւ պայմանները պահպանեք, այնինչ որ նախատեսված է։ Որտեղ եթե չկա դա, պահպանված չի, օրինակ աշխատանքային պայմանագիր չկա, ինքը արդեն օրենքից դուրս է այնտեղ։ Պարզ է, որ այդ պայմաններում նրա իրավունքը ասածը շատ դժվար կլինի պաշտպանել։ Ունեք տվյալներ, ասենք, ներկադրությամբ, հենց այս պայդրությամբ արտասահմանում որքան աշխատանքային միգրանտ ունենք։ Չէ, դրանք այդ բոլոր գնահատականներ են, դրանք վարչական ռեգիստրներ չկան, որ ասենք թե աշխատանքային միգրանտը գա, ասի, այդ ռեգիստրում ինձ էլ գրանցեք։ Տվյալներ են դրանք բոլոր, կա երկարաժամկետ միգրանտներ, կա կարճաժամկետ միգրանտներ, կարճաժամկետ միգրանտների հոսքը տատանվում է մինչև 100,000, հիմնականում Ռուսաստանի Դաշնություն է ուղղված, վաղ գառնանը գնում են ուշաշները գալիս են, հիմնականում զբաղված են շինարարության սեկտորում 65-70%-ը, երկարաժամկետ մոտ 70%-ը էլի Ռուսաստանի բաժին է անկնում, երկարաժամկետը նաև աշխատանքային միգրանտներն են իրենց ընտանեկի անդամներով, պետք է նկատի ունենալ, որ երկարաժամկետ միգրանտների գերակշիռ մասը տարիների ընթացքում ձեռք է բերել նաև արդեն Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն։ Իսկ թվյան տվյալ կա երկարաժամկետ միգրանտների քանի հոգի են։ 1 միլիոնից ավել բոլոր տարբեր բոլոր երկրներին է։ Հա, եւ հիմա եթե Ռուսաստանի քաղաքացի են դարձել, ապա իրավական առումով միգրանտ անվանելը մեր նրանց արդյունք, բայց հաշվի առնելով, որ նրանց գերակշիռ մասը Հայաստանի հետ կապերը պահպանում են, ինչը երևում է եւ տրանսֆերներ ուղարկելու, ինչը երևում է երեխաները իրենց ուղարկելու Հայաստան ամռան արձակուրդներին կամ առիթների դեպքում միշտ Հայաստանում ընտանեկան այլ ծբաներին մասնակցել, դրա համար այդ ասպեկտով կարծես թե լա արդարացված է դրանց միգրանտ համարելը։ Հետաքրքրում եք, թե այս Ռուսաստանի տնտեսական պայմանները ներկայիս ինչպես են անդրադարձել մեր աշխատանքային միգրանտների վրա այնտեղ։ Ուրեմն ամեն հարցով միշտ իշե կա կլանող գործոններ եւ կա վանող գործոններ։ Կլանող գործոնները դրանք բարձր կենսամակարդակ, բարձր աշխատավարձ, կայունություն, ընդունող հանրության տոլերանտ հանդուրժող մոտեցում, չէ՞։ Եթե չկա տոլերանտություն, եթե չլինի, կարող է անգամ եթե բարձր կենսամակարդակ կա, բայց այդ երկիրը չդառնա, ասենք թե որպես գրավիչ։ Եթե այդ բոլոր այդ ձևը պետք է նայեք, ասենք թե այսօր ամենայն դեպս որևիցե կտրուկ փոփոխություններ չեն եկա։ Վերջի 4-5-6 տարին կտրուկ փոփոխություններ չկան ընդհանրապես։ Միգրացիոն, ոսկերի աշխարհագրության, ծավալների, պատճառների եւ մնացած այլ հարակից հարցերում չկան։